Հենց այսպես բնության պահպանության մտահոգ քաղաքացիները ընդհատում են նախարար Արտվիկ Մինասյանի ելույթը Հայաստանի էկոտուրիզմին վերաբերող համաժողովի ժամանակ։ Խնդրեմ հիմա, եթե հնարավորություն կա առանձին դալի շտրամադրեն, ձեզ բոլոր դրավիրեն քննարկեն։ Տավուշի մարզի Գոշ լճի տարածքում և շրջակայքում իրականացվող հողային աշխատանքներն ու ծառերի ճյուղերի կտրտման դեպքերը անհանգստացնում են վայրի բնությունը պահպանել ցանկացող անձանց։ Նրանք չեն ուզում, որ այս տարածքը ևս վերածվի սննդի սպասարկման ծառայություններ առաջարկող հերթական վայրի։ Պետությանը պատկանող այդ տարածքը կառուցապատման իրավունքով վենդոր ՍՊ-ին անցյալ տարվանից օգտագործման է տրվել հանգստի գոտի կազմակերպելու և սպասարկման ծառայություններ մատուցելու նպատակով։ Ըստ պայմանագրի կառուցապատման իրավունք ունեցող անձը պարտավոր է բարեկարգել տարածքը, մաքրել աղբից ու չոր ճյուղերից, չխախտել լճի էկոհամակարգը և էնդեմիկ կարգավիճակը։ Այս պահին դադարեցված են բոլոր աշխատանքները և կատարվում են ուսումնասիրություններ։ Բնապահպանության նախարար Արտվիկ Մինասյանի առաջարկով առանձին սենյակում քննարկում են այս ոլորտին մտահոգող խնդիրները։ 2015 թվականի մրցութային փաթեթը ամբողջը օրենքի պահանջներին համապատասխան եղել է։ Այսինքն մենք պետք է հիմա գործողությունը տանենք օրենքի տրամաբանության, հա՞։ Պետք է ասենք, որ հա, որևէ գործողություն չես ձեռնարկում, թե հակառակ այն ինչ որ արել ես, վերականգնում ես, հա, այդ բանը մաքրում ես եւ դադար։ Եթե դու ունես ծրագիր, միչեվ չներկայացնես ծրագիրը, միչեվ փորձակնություն ինքը չանցնի, միչեվ հանրային լայն քննարկումների շրջապատը չանցնի, միչեւ չլինի դրական եզրակացությունը, ըստ պլան գրաֆիկի ժամանակացույցի եւ պատասխանատվության չես կարող որևէ բան նախաձեռնել։ Նախարարությունը տարածել էր սկզբից հայտարարություն, որը ինձ թվաց ինչ որ նեյտրալ հայտարարություն էր, չէր դատապարտում այդ գործողությունը։ Այսօր պարոն նախարարը արդեն կարծես թե դատապարտող արդեն կեցվածքով հանդես եկավ։ Առիթից օգտվելով Վայոցձորի մարզի Վերնաշեն համայնքի բնակիչ Բաբկեն Մկրտչյանը, ով բանկից վարկ է վերցրել, գյուղում հյուրատուն կառուցել ու զբաղվում է էկոտուրիզմով, ուզում է հասկանալ, ինչ ապագա է սպասվում թանկարժեք մետաղների պաշար ունեցող իրենց համայնքին, եթե հանքը շահագործվի, կտուժի ոչ միայն բնությունն ու բնակչությունը, այլ նաև բիզնեսը։ Մեր Վերնաշեն համայնքը հարևան է Գլաձոր համայնքին, եւ այդ երկու համայնքների վարչական տարածքներում են գտնվում թանկարժեք մետաղների հանքավայրերը։ Եթե շահագործում են այդ հանքավայրերը, մենք նախ առաջերտի չեն կարող զարգացնել էկոտուրիզմը։ Արտվիկ Մինասյանը վստահեցնում է, իրենք այդ տարածքում հանք շահագործելու պատրաստվող կազմակերպությանը բացասական եզրակացություն են տվել, հիմքեր չունեն որոշումը վերանայելու։ Չնայած այս պահին այդ գործով դատական հայց է ներկայացվել բնապահպանության նախարարության դեմ։ Հավաքվածների մոտ ոլորտին վերաբերող հարցերը շատ են։ Նախարարն առաջարկում է հանդիպել մյուս շաբաթ բնապահպանության նախարարությունում և քննարկել հուզող խնդիրները մեկ առ մեկ։ Նունե Հովսեփյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն Այսօր։